Ամուսինս իրեն իջացնում է նկուղ ու վազելով գնում Ժանի հետևից ու չի գտնում Ժանին։ Պարտեզում, ավետարանչական պարտեզում բոլորը վազվզում են եւ այլը ու կանչում է Ժան, Ժան ու արդեն ասում է հուսահատված չկա, Ժանը չկա։ Դե ասում է այնտեղ խաոս էր, մեկը վազում է, մեկը լացում է, մեկը չգիտեմ ինչ ա լինում ու ասում է բարձրանում եմ, տեսնում եմ վերևի այդ որտեղ իրենց խումբն էր դատարկ ու հարցնում եմ ում պատահում եմ, բա Ժանին չենք տեսել, Ժանին չենք տեսել, ասում է չէ։ Ասում է արդեն սենց հուսահատված առաջի հարկում կանգնած, ասում է արցունքներս գլորվում են, որ երևի երեխան դուրս է եկել ու վсё, էլի այդ խաոսի մեջ ինչ իմանաս որ կողմ ա վազել, որտեղ ա թաքնվել։ Մեկ էլ այդ աստիճանները, որ գալիս են գետնի հետ միանում, այդ ամենաներքևից մա երկու սենց փայլող աչուկներ են դուրս գալիս, մա պապ, արի այստեղ, այստեղ ապահով ա։